Давид. Ես չի տվողով արդարություն կա, քանի որ սա արդարություն չի կսի։ Մարդը ասում արդես, եկեք հաշվարկ անենք, եթե պարտքը վերջարում ենք, ու միայն կանանք միջոցով է կարողանում միանց հարցերը դուց։ Համենը մի քանի օրը պաուզա էր, նորից որ արձագանք ստանալ դատարանը, այո պետք է կարողանալ։ Ձեր աջակիցները դրսում պահանջում են Նիկոլ Փաշինյանին, այստեղ ինչ կապ ունի։